Welcome to Parev TV. We have a very special program and we are joined by a very, very young musician. He is a singer, very, very talented, and like many other musicians, he has a dream, and his dream is to sing one day in the Metropolitan Opera. He's been here in America for the first time for a whole week now, and he is obviously excited with a lot of work ahead of him, especially auditions and virtual auditions in this time of the pandemic. His name is Sergei Stepanian. He was born in Armenia, Yerevan, and his birthday is a very special day. It's January the 1st, 1996. So he's basically 24 years old. He studied in Armenia. We'll be hearing more about him. He speaks Armenian. He speaks fluent English, I would say, Russian and also Italian. But we'll begin with the Armenian and move to English very soon. So, Sergei, urakhenk ev shnoragalenk vor mez hedek, angaskats mez mez shaderet sezi zamot chen, guzeink imanal te ov e Sergei Stepanyan-e ev inch e vor peradze Sergei-in Amerika shabatma arach. Բարև ձեզ, շատ ուրախ եմ հրավերի համար. Սերգեյ Ստեփանյանը օպերային երգիչ է և հայ ժողովրդի զավակն է։ Ամերիկայում եմ մեկ շաբաթ է արդեն, ու այստեղ մասնակցում եմ օպերային competition-ի, այդպես հուսով եմ ամեն ինչ լավ կլինի։ Գրես հետաքրքրային գսեք հայ ժողովրդի զավակ և անշուշտ գիտեք, որքան արժեքավոր է մեզի համար երիտասարդ սերունդը, և կաչ գիտեք, թե վերջին երկու ամիսները ինչ բադայեցավ Հայաստանի մեջ։ Չշարունակած Սերգեյ Ստեփանյանի մասին լսելու, ի՞նչ են ձեր մտածումները, ի՞նչ են սկացումները, ի՞նչ են ձեր ցավերը, որ գնաք բաժնել մեր հետ։ Դե հիմա բոլորիս ցավը նույնն է, որովհետև այս մեկ ամսվա մեջ շատ ընկերներ ու հարազատներ կորցրեցի։ Իմ գործով ինչքանով կարողացա ինչ-որ քայլ անեմ, որ օգնեմ իմ ընկերներին, իմ եղբայրներին, որտեղ ամեն օր լսելով այդ նորությունները, յուրաքանչյուր հայ շատ մեծ ցավ է ապրում։ Ու պետքա մենք հայերս, երաժիշտները, արվեստագետները, պետքա միշտ բարձր ձևով ներկայացնենք մեր երկիրը, որ Հայաստան անունը լսելիս, Արմենիա բառը լսելիս, բոլորը հասկանան, ինչ ազգը դա, ինչ ազգի հետ է ինքը արդեն հաղորդակցվում։ Բոլորիս կարելն է եղել աղոթել Աստծուն, որ այս ամենը շուտ անցնի։ Հուսով եմ ամեն ինչ կկարգավորվի, ու մենք են ժողովրդենք, որը 301 թվականին ընդունել է քրիստոնեությունը առաջինը, ու դրա համար Աստված մեր կողքն է լինելու, դեռ ավելի շատ լավ բաներ է լինելու։ Ես համոզված եմ դրանում։ Սերգեյ, շնորհակալ ենք ձեր խոսքերուն անգերց, և իսկապես մեծ Նյու Յորք շրջանը կարևոր մեկ գետրոմն է հայության, արդասահմանի ամենազորավոր եկաղուտ ունենք այս շրջանի մեջ, թե վեջին երկու ամիսների եմ ավելի, որտև այդ կորոնովայրսի պանդեմիկը մեզի տանտաղացուց, սակայն գուսանքը մոդեն ավելի լավ ճանչնած քաղուտը և օգտակար լավ նաև քաղուտը քեզի քո աշխատանքի մեջ։ Ուզեի հասկնալ, թե ներկայիս ինչ աշխատանք կդարվի, մանավանդ օդիշներու մասին, virtual օդիշներու մասին խոսիր մեզի։ Ես հենց հիմա մասնակցում եմ միջազգային մի հատ մրցույթի, որտեղ ժյուրիների խանակը արդեն ասում է, որ շատ լուրջ մրցույթ է, 25 օպերային թատրոնների, ամենամեծ թատրոնների, ամենամեծ թատրոնների դայրեկտորներն են նստած լինելու,
artistic directorneră. U mer hayeri hamar shat lava jurinerits meknel mer hay conductor Konstantin Orbelyan-na. Vorë yes ճիշտնասած այն սայթում իմացա, երբ որ լրացնում էի հայ տերես, ու շատ ուրախացա, որ բացի ինձ էլի հայկա այդ նախագծի մեջ. Ուսամ ինչ որ բան կլինի։ Գիտես, Կոնստանտին Օրբելյանը բոլորիս ճանոթ է, բայց չեմ գիտի ինքը եթե գիտի կարողանա քեզ օգնել, բայց ցուն անցամ պիտի օգնես Սերգեյ Ստեփանյանին, որովհետև հայտնի է քուլեցուն ցայնը թե ինքնավստահություն ունի ցուն եւ պատրաստ ես այդ երազ իրականացնելու մեծ Նյու Յորքի մեջ։ Հուսամ ամեն ինչ լավ կլինի։ Սերգեյ, ու որ մեկ երգիներու կամ օպերաներու մասնակցած ես եւ ինչ թերի մեջ։ 20 օր առաջ ելույթ ունեցա Սայբերիայի օպերային թատրոնում Ռուսաստանում։ Ու երգեցի 3 հատ օպերային դեր։ Ու այդ ժամանակաշրջանն էլ համընկավ մեր պատերազմյան իրողությունների հետ ու երգեցի Այդա օպերայում թագավորի դերը, Լա Բոհեմ օպերայում Կոլինի դերը եւ Ուն բալոյ մասկերա Վերդի օպերայում երգեցի Տոմի դերը։ Ու այդ իմ բոլոր հոնորարը, իմ աշխատած գումարը, ես իմ ընկերների հետ միասին հավաքեցինք գումար եւ ուղարկեցինք Արցախ։ Բրավո։ Ու ինչով եմ ասում, ամեն մեկս եթե ինչ-որ մի փոքր չափով օգնած լինենք, ինձ թվում է մեր երկիրը ոտի կանգնի։ Ես ճիշտ է, շատ փոքր եմ, ինձանից շատ լուրջ ու արդեն ճանաչված մարդիկ կան, ուսամ իրանք ավելի մեծ աստիճանի, մեծ հարթակների վրա են այդ օգնությունը անում, որովհետև մեր հայ ազգը ամենահզոր ու ամենաուժեղ ազգն է, որի մասին մենակ լուսավորը կարաս խոսաս։ Հայաստան ասելուց արդեն աչքերիդ մտքիդ մեջ մի հատ լույս է գալիս, որ դա անբացատրելի է, յուրաքանչյուր հայ է դա հասկանում, ես ինչ եմ ասում հիմա։ Հենց որ մի քիչ չեղվեցի թեմայից, 3 հատ օպերա երգեցի, մեկ կոնցերտ ունեցա մեդիկների համար, կորոնավայրուսի այս որ շատ օգնեցին բժիշկները, իրանց համար համերգ տվեցինք։ Ու դրանից առաջ երգել եմ էլի շատ դերեր, երգել եմ Իտալիայում, երգել եմ Գերմանիայում, Ռուսաստանում շատ քաղաքներում եմ երգել, երգել եմ Լոնդոնում, Սենթ Ջոն Սմիթ Հոլում, իդեպ 13 տարեկան էի այդ ժամանակ։ Բրավո։ Հա, շատ դերեր։ Բրավո։ Գիտեք, Ամերիկայի մեջ շատ երգամորցես գուզեն ծանոթանալ լեզվի դժվարություններ կան, շուշտ գիտեք անգլիախոսները կան, հայախոսները կան, ուրեմն անգլերենով մի դարձունեի թե our guest is Sergey Stepanyan. Sergey, what is your ultimate dream? You are an opera singer and you're here auditioning for very, very important virtual auditions. But what is your end game? What is your dream eventually? My dream is to sing in the Metropolitan Opera. Yeah. Hopefully in the near future. We welcome you to New York. We'd love to have you in New York. Sergey, there's so much we can ask you, but I think it will add a different dimension to the interview if you can possibly honor us with a song, with a piece of music, just to give us an idea of your voice. Can you do that for us? Yes, of course. Thank you.
Եվ իմ երգ կնվիրեմ մեր հայ զինվորներին. So this song is dedicated to Armenian soldiers. Thank you. Yeah. Սիրտս նման է Են փլացն է Կոտրեր գրաններ խախտեր սոներ, բուն պիտի դանեն, մեջ վայրի Tam zitalemen yelman getet Elnim zakneru zakeran sarke Շատ շնորհակալ ենք եւ լավ երգ մնա որ դրեցի շատ նշանավոր երգ մնա դխուր երգ մնա մեր սպոլորին սիրդերը գոդրած են սակայն գուզենք ավելի լավ մտածել ձեզ նման երիտասարդ ուժերով կվորվինք աբական գրեստանքի պրև նոր արշալույս անգել զորենք սեմ գուզեիք իտնալ ինչեր ձեր մտածած բադգերը Նյու Յորք քաղաքի մասին չեկած այստեղ ինչ է Նյու Յորք ձեզի համար Նյու Յորքի մետրոպոլիտան օպերայա ուրիշ ոչինչ ես յուրաքանչյուր քաղաք նայում եմ առաջինը իր օպերային թատրոնով հետո նայում եմ առաջին քաղաք դե հասկանալի է Նյու Յորք ասելուց հասկանում ես Ֆրենկ Սինատրա Են լավ երկերը սիրուն, նոր տարի ես հասկանում, սիրունություն ես հասկանում, լույսերը, զարդերը իրանց, ու ճիշտ ասած լավ ժամանակում է եկել եմ Նյու Յորք, որովհետև հիմա կակրաս բոլորը պատրաստում են նոր տարուն, ու այդ զարդարանքները, գեղեցկությունը, ամեն ինչ տեսնում եմ, ու տեսնում եմ այն ժամանակաշրջանում, երբ որ հիմա այստեղ կարանտինա ու բոլորը տանն են, Փողոցները լրիվ ազատ է, հանգիստ քայլելով եմ տեսնում, որովհետև ու մեծ խոսացել էի, ասում էին, որ Նյու Յորքում այնքան շատ մարդ կա, կյանքում մենք այդքան շատ մարդ ոչ միտեղ չենք տեսել, ու իմ գալուց ոնց որ այդ մարդիկ փողոցները վակրվեցին, հիմա լրիվ մաքուր փողոցներով քայլում եմ։ Գիտեք, կսեք Նյու Յորքը Մետրոպոլիտան օպերայ է, սիկ, առաջին բանը, անշուշտ իբրև օպերայի երգիչ այդ կմտածեք, Կսեն հավը ինչի մասին կմտածեք Գորգոդի մասին։ Միան Գորգոն, ծունալ օպերա է, ամես որ ամգեղից բալասխաներ ադիգա, պակման խոսմուն եք մեր ժողովրդին։ Մեր ժողովրդին։ Էդոնք որ քեզ պիտի հետևին այս վիդեոյով։ Գիտեք ինչ, ինձ հետևելու տեղը, ուզում եմ կոչ անել մեր հայերին, որ ամեն հայ, ամեն հայ զավակ իր երկրի մասին մտածի ու շատ մտածի, շատ սիրի Հայաստանը, Հայաստանից քաղցր բան աշխարում չկա, ես շատ եմ սիրում իմ երկիրը ու կուզենամ
յուրաքանչյուր հայ մարդ սիրի ու գնահատի իր երկիրը։ Ձեր նման մարդկանցից էլ շնորհակալ եմ, որ ինձ նման եթեր եք տրամադրում։ Ու շատ շնորհակալ եմ, որ ձեր նման մարդիկ կան հայեր, ովքեր օգտվում են մի փոքր կամ թե ավելի շատ հայ մարդկանց։ Ես մեր հայերին շատ եմ սիրում, Աստված մեր Հայաստանի հետ ամեն ինչ տավա լինելու։ Շնորհակալություն ձեզ։ Սերգեյ Ստեփանյան, շնորհակալ եմ ձեր ազնիվ խոսքերուն, եւ միամեն կարող ենք քեզ մաղթել հաջողություն։ Եվ այդպես կսկսեմ ես անձամբ, որ մեծ հաջողություն մի կգտնաս Նյու Յորքի մեջ, եւ ինչու՞ չէ միտվայելենք ցայնդ Մետրոպոլիտան օպերայի մեջ։ Աստված շնորհակալ։ So you good luck to you, all the best. Welcome to America. Thank you very much. Very kind of you. Thank you.